Բարև ձեզ, սիրելիներս։ Մենք ձեզ հետ շարունակում ենք Բագավադգիտայի քննարկումները։ Նրանք, ովքեր որ առաջի անգամ են հանդիպել այս տեսահոլովակին, մի թեթև երկու բառով ներկայացնեմ, թե ինչով ենք այստեղ զբաղված։ Մենք ձեզ հետ այստեղ ուսումնասիրում ենք արիացիների հոգևոր ճանապարհի գիտելիքի փիլիսոփայությունը։ Պետք է ասեմ, որ արիացիների քրոնականությունը շատ բարդ կառուցվածք ուներ։ Այն կառուցված էր 4 էտապներից, որում առաջին էտապում կենդանեակը ինքը ստանում էր գիտելիք, ինչպես կարգավորել իր նյութական գոյությունը, երկրորդ էտապում ինքը ստանում էր գիտելիք, թե ինչպես ազատագրվել նյութական աշխարհի ազդեցությունից, երրորդ էտապում ինքը ստանում էր պրակտիկա, թե ինչպես իրականացնել գերհոգուն, եւ չորրորդ եւ վերջնական էտապում ուրեմն հնարավորություն էր տրվում, որպեսզի անձնավորությունը վերականգնի իր հավերժ հարաբերությունները Գերագույն Աստծո անձնավորության հետ եւ հոգեոր աշխարհում ապրող կենդանի էակների հետ։ Այս 4 էտապների հետ կապված արիացիները ամեն մի էտապին համապատասխան սուրբ գրվածք ունեին, այսինքն այդպես չէր, որ բոլոր էտապների համար նախատեսված էր մի սուրբ գրվածք, ամեն մի էտապ ուներ իր սուրբ գրվածքը, այսպես օրինակ նյութական գոյությունը կարգավորելու համար գոյություն ունեին 4 վեդաները, նյութական աշխարհից ազատագրվելու համար գոյություն ունեն ուպանիշադները, կներեք, գերհոգին իրականացնելու համար գոյություն ունեն պուրանաները և ուրեմն Գերագույն Աստծո հետ հարաբերությունները վերականգնելու համար գոյություն ունի Շրիմադ Բագավատամ։ Ես զբաղվում եմ վերջին էտապով, ամբողջ կյանքս նվիրել եմ այդ էտապի ուսումնասիրությանը և հիմա ներկայացնում եմ այն իմ ձեռքբերումները այդ ճանապարհին։ Անում եմ դա, որտեղ շատ եմ այդ հարցը ստանում, ինչու հենց արիացիների քրոնականությունը, ինչու հենց հիմա, ինչ եք ընդհանրապես ուզում և ինչու համար եք սկսել խոսել։ Անում եմ դա այն պարզ պատճառով, որ արիական քաղաքակրթությունը, դա ինչպես բոլորին հայտնի է, շատ հզոր և տնտեսապես զարգացած քաղաքակրթություն էր, բայց քչերը տեղյակ են այն մասին, որ արիական քաղաքակրթությունը դա երջանիկ մարդկանց հասարակություն է, երջանիկ այնքանով, ինչքանով, որ դա ընդհանրապես հնարավոր է նյութական աշխարհում։ Եվ այդ իմաստով, իմ կարծիքով, մեր հասարակության տվյալ իրավիճակում կարող է պատահի այդ գիտելիքը ինքը շատ մեծ օգնություն ցուցաբերի այն ազնվորություններին, որոնք կուզենային կարգավորել իրենց կյանքը և միգուցե հաշվի առնեին այն սկզբունքները, որով դա անում էին արիացիները։ Բագավադգիտան ինքը նախատեսված է բոլոր 4 էտապների համար, որովհետև դա փիլիսոփայական հիմքն է բոլոր ամբողջ հոգևոր ճանապարհի արիացիների, և այս պահին մենք Բագավադգիտայի ուրեմն էջերում ուսումնասիրում ենք այդ փիլիսոփայությունը, իսկ ամեն օր Facebook-յան էջում, ուրեմն իմ էջում, ես քննարկում եմ Շրիմադ Բագավատամը, որը ինքը դիտարկում է հոգևոր աշխարհի հոգեբանությունը և անցեկանցնում կենդանեակին Աստծո հետ իր հարաբերությունները վերականգնելու ճանապարհով։ Այսպիսով մենք այս պահին քննարկում ենք Բագավադգիտան և այն իրականում արտաբերվել է մի շատ կարևոր իրավիճակում։ Նյութական աշխարհը ինքը բռնությամբ, ագահությամբ, դաժանությամբ, խորամանկությամբ, ստախոսությամբ լի աշխարհ է։ Եվ այստեղ բոլոր ամեն մի քայլափոխին և մենք և ուրիշները կարող են մեկ-մեկու տարապանք պատճառել։ Բայց կենդանի էակը ինքը մշտական ձգտում է ապրել հանգիստ երջանիկ կյանքով
Եվ չի ուզում հանդիպել տարապանքի, եթե նույնիսկ ինքը ունի ագրեսիվ բնություն և մեծ պատրաստականությամբ տարապանքի պատճառում ուրիշ կենդանի էակներին, հենց այդ նույն պարագայում ինքը տարապել չի ուզում։ Եվ գլխավոր սկզբունքը կայանում է նրանում, որ արիացիները համարում էին, որ նյութական աշխարհը ինքը խիստ պատճառահետևանքային է, այսինքն մենք չենք կարող ցանել արևածաղկի սերմ և ստանալ վարդեր։ Եվ այս տեսանկյունից ուրեմն նրանք դիտարկում են այն գաղափարը, որ տարապանքների մեծ մասը իրականում մեր կյանք բերում ենք հենց մենք ինքներս։ Եվ նյութական աշխարը դա մշտական ընտրությունների աշխար է։ Եվ որ գալիս են այդ ընտրությունները, մեր ընտրություններից է կախված, թե հետագայում մենք կստանանք հաղթանակ թե պարտություն, տարապանք թե երջանկություն։ Ուրեմն այս ամենը ինքը արդիական է ամեն մի անձնավորության կյանքում, ինչպես նաև և ազգի կյանքում և պետության կյանքում։ Պարզ տրամաբանությունը ինքը խոսում է նրա մասին, որ ազգային ճակատագիրը և պետական ճակատագիրը ինքը կառուցվում է այդ տարածքում գտնվող ամեն մի անձնավորության ճակատագրերի գումարից, այսինքն գումարելին։ Եվ եթե մենք ունենք հասարակություն, որտեղ մարդիկ իրենք հիմնականում մեկ-մեկու ատում են, մեկ-մեկու մահ են ցանկանում, մեկ-մեկու ուրեմն վատություններ են անում, դաժանություններ են անում մեկ-մեկու հանդեպ և այլն, ապա հենց այդ իսկ ցանկությունները իրականացնելու համար մենք կարող ենք ստանալ դրսից թշնամիներ, որոնք իրենք գալիս են մեր մեծամասնության ցանկությունը կատարելու։ Ինչքան հաճախ ենք մենք ուզում, որպեսզի մեզ շրջապատող մարդիկ ինչքան հնարավոր է շուտ մահանան, որպեսզի մենք իրականացնենք մեր ցանկությունները։ Սա իրականում շատ անպատասխանատու մտքեր են, շատ անպատասխանատու ցանկություններ են, և Բագավադգիտան ինքը կօգնի մեզ վերանայել այս ամենը։ Չենք խոսում նրա մասին, որ միայն Բագավադգիտան է այս աշխատանքը կատարում, իհարկե մոլորակի վրա կան շատ այլ ուրեմն սուրբ գրվածքներ, ուղղակի ես իմ կյանքը նվիրել եմ հենց արիացիների գաղափարախոսության ուսումնասիրությանը, ուստի հույսով եմ, որ բավականին լուրջ մակարդակի վրա կարող եմ ներկայացնել հենց այս սուրբ գրվածքը։ Եթե ես մասնակիտացված լինեի այլ սուրբ գրվածքների մեջ, կներկայացնեի դրանք, այնպես չի, որ ընդհանրապես տեղյակ չեմ, բայց այնքանով մասնակիտացված չեմ, որպեսզի ասենք ներկայացնեմ դրանք պատշաճ կերպով, թեկուզ և իհարկե ունեմ իմ կարծիքը այդ ամենի մասին։ Հիմա, սիրելիներս, ուրեմն Արջունան ինքը, Բագավադգիտան ինքը պատմվում է Տերջի Քրիշնայի կողմից իր ընկերոջ Արջունային, որտեղ Արջունան ինքը հայտնվել էր հենց այդպիսի մի իրավիճակում, որտեղ պիտի շատ բարդ ընտրություն աներ։ Եթե մենք ընդհանուր լեզվով խոսանք, այլ ոչ թե ես հիմա չեմ ուզում նորից վերադառնամ իրադարձություններին, որտեվ այդ ամեն ինչի մասին խոսել եմ, եթե դուք առաջի անգամ եք մեր էջում, ուրեմն պետք է հասկացվի, որ այս քննարկումները հնարավոր չի լսել մեջտեղից, եթե ձեզ հետաքրքրում է թեման, ուրեմն վերադարձեք, դերքևը playlist-ի մեջ կա հղում, վերադարձեք և լսեք քննարկումները առաջի տեքստից։ Ես մի քանի անգամ արդեն ասել եմ, կներեք, ուղղակի ես հիմա շատ եմ խոսում, ձայնարարերս մի փոքր բորբոքված են, այդ պատճառով ինչ-որ նեղություն են տալիս ինձ։ Ուրեմն Բագավադգիտան ինքը տարբերվում է մնացած բոլոր սուրբ գրվածքներից իր կարգավորվածությամբ և համակարգվածությամբ, այսինքն սա այն գրվածքը չի, որտեղ կարելի է մեջտեղից մտնել և լսել։ Այստեղ ոչ թե տրված են առանձին պատմություններ, որոնցից ամեն մեկը, օրինակ ասենք, այդպիսի կառուցվածք ունի ավետարանը,
որովհետև Հիսուսը ինքը քարոզում էր արակներով, եւ ամեն մի արակը կարելի է վերցնել եւ առանձին հետազոտել, գտնել դրա ներքին իմաստները եւ ընդհանրապես ոչ մի կորուստ չունենալ։ Բագավադ գիտայի եւ ընդհանրապես արիացիների բոլոր սուրբ գրվածքներին այդպես մոտենալ հնարավոր չի։ Դրանց պետք է մոտենալ սկզբից, եւ եթե արդեն ինչ որ մի բան ենք գտնում մեզ համար կարևոր, հասնել մինչև վերջ, այստեղ հնարավոր չի մեջտեղից մտնել եւ շարունակել, որովհետեւ մենք արդեն բավականին լուրջ գաղափարներ ենք քննարկել, արական գաղափարախոսության հիմքերն ենք քննարկել, եւ առանց այդ հիմքերը հասկանալու առաջ գնալ ուղղակի հնարավոր չի, դուք չեք լինի արդյունավետ։ Ես արդյունավետության կողմնակից եմ, եւ ոչ մի բանը չեմ անում ուղղակի զվարճանքի համար կամ ուղղակի պրոցեսի համար։ Ցանկացած բան, որով մարդը ինքը զբաղվում է, այդ զբաղմունքը իր համար պետք է բերի որոշակի արդյունք։ Եվ դրա համար ես բոլոր նրանցով, ովքեր որ բան դեպի մի անգամից միանում են, ես հավարորեն խնդրում եմ, որպեսզի դուք գնաք սկիզբը եւ լսեք գաղափարախոսությունը ամենասկզբից։ Ուրեմն Արջունան ինքը հայտնվեց ընտրության առաջ։ Մարդը ինքը սովորաբար ցանկացած ընտրության առաջ այդ ընտրությունը կատարում է 3 հիմքերի վրա հոգեբանական։ Առաջին հիմքը դա նա է, որ ազնվորությունը ինքը բացարձակ էգոիստ է։ Եթե որ ինքը բացարձակ էգոիստ է, իր ցանկացած ընտրությունը կախված է միայն նրանից, որ ինքը ցանկացած իրադրություն դիտարկում է իր անձնական շահի տեսանկյունից։ Եթե ազնվորությունը ինքը էլի էգոիստ է, բայց ունի մարդիկ, որոնց կամ կենդանեյակներ, այսպես ասենք, որտեղ ոչ միայն մարդիկ կան, որ շան համար կարող են այնպիսի զողողությունների գնալ, որ այդպիսի զողողությունների մարդու համար չէին գնա մեր ժամանակներում, հա, ուրեմն մարդը ինքը կարող է ունենալ կապվածություններ, հա, արդեն ուրիշ կենդանեակներին, բացի իրենից, եւ այդ պարագայում իր բոլոր ընտրությունները կատարվում են այնպես, որ ինքը ձգտում է ընտրությունը կատարել այնպես, որպեսզի շահեն ինքը եւ նրանք, ում ինքը կապնված է։ Այսինքն բացարձակ էգոիստը, ինքը բացարձակ անտարբեր է նրա հանդեպ, թե ինչ տառապանքների կընթարկվեն ուրիշ կենդանեակները, եւ որ ինքը իրականացնում է իր ցանկությունները։ Բայց ինքը այդ պահին չի մտածում եւ չի գիտակցում, որ հետագայում բնության օրենքների համաձայն, կամ եթե մենք արդեն հոգևոր դաշտում ենք գտնվում, Գերագույն Աստծո անձնավորության կամքով բոլոր այն բռնությունները, որը ինքը գործածել է, այդ բոլոր բռնությունների համար հատիկ-հատիկ կյանքից կյանք պատասխան է տալու։ Եվ դա տևելու է բավականին երկար կյանքեր։ Հիմա, սիրելիներս, երբ որ ազնվորությունը ինքը արդեն ունի կապվածություններ, ուրեմն ինքը խիստ մտահոգ է լինում, որպեսզի նրանք, ում ինքը կապված է, իր ընտրությունների հետևանքով չտուժեն։ Այսինքն արդեն գոնե ձևակերպվում են ինչ որ կենդանեակներ, որոնց հանդեպ այդ ազնվորությունը անտարբեր չի լինում եւ մտահոգ է լինում, որպեսզի նրանց ոչ մի կերպ, ոչ մի, ասենք, վատ բան հանկարծ չլինի, հա։ Եթե որ մենք եւ վերջի հոգեբանությունը, իսկ նրանք, ովքեր ումոր իրենք կապված չեն, իրենք բացարձակ անտարբեր են, թե այդ ազնվորությունների հետ ընդհանրապես ինչ կլինի։ Եթե որ մենք խոսում ենք մտերմության մասին, դա սովորաբար մեր ընտանիքի անդամներն են, մեր բարեկամներն են, մեր ընկերներն են, հա, կարող են լինել ուրեմն գործընկերները եւ ոչ ավելին։ Այն մնացածը ինչ ուզում են թող լինեն, թող ամեն մեկը, նու Հայաստանում ես հաճախ լսում եմ այդպիսի մի ասացվածք, նու որտեղ ասվում է, որ եղունգ ունես, գլուխդ քորիր, վсё, ես իմը դու քոնը։
Եվ կան անձնավորություններ, որոնք իրենք, որոնց հիմքը ինքը բարիությունն է։ Ինչպես հասկացանք, առաջի կարգի անձնավորությունները իրենք հենված են թշնամանքի վրա, երկրորդ կարգին հենված են կրքերի վրա, և երրորդ կարգի անձնավորությունները իրենք հենված են բարիության վրա։ Այս բարիության վրա անձնավորությունները իրենք են, որ աշխարհում բարձրացնում են արդարության հարցը։ Ոչ թշնամանքով լի անձնավորությունները, ոչ կրքերի հիմքի վրա գործող անձնավորությունները հետաքրքրություն չունեն արդարության թեմային, թեմայի վերաբերյալ։ Մարդկային հասարակության մեջ արդարության հարցը բարձրացնում են երկու տիպի անձնավորություններ՝ տուժածները և բարիները։ Տուժածները իրենք դա այն անձնավորություններն են, որոնց ուժը չի հերիքե մրցակցության մեջ հաղթելու, և որովհետև իրենք հայտնվել են պարտվածների իրավիճակում, իրենք շահագրգռված են արդարության մեջ, բայց եթե հանկարծ այդ նույն անձնավորությունները հաղթեին, արդարության հարց չէին բարձրացնի։ Այսինքն իրականում իրենք շահագրգռված են միայն սեփական անձի արդարության հանդեպ։ Իսկ բարի անձնավորությունները իրենք շահագրգռված են բոլորի հանդեպ, որպես արդարություն գործի։ Եվ հենց այս անձնավորություններն են, որոնք իրենք հիմք են կազմում իրական հոգևոր, իրական կրոնական պետության։ Բակավատգիտայում Արջունան ինքը այդպիսի մի ինտրուսյան առաջ էր կանգնած, և ինքը ցուցաբերեց, ուրեմն այսպես էլի, նյութական բարիություն, այսինքն բարիությունը ինքը ունի երկու օբյեկտ։ Մեկը դա այն բարիությունն է, որը մենք դրսևորում ենք կենդանի էակների նյութական մարմինների հանդեպ։ Տեսեք, օրինակ, մարդը ինքը արտահայտում է իր գոռոզությունը, չէ՞, երբ որ օրինակ ընդունում է այնպիսի գաղափարախոսություն, որը իրականում Հիսուսինը չի, այնպիսի գաղափար, որ ուրեմն կենդանիները իրենք հոգի չունեն։ Այսինքն մարդը միակ առավելությունը ունի, որ ինքը հոգի ունի, և դրա համար կենդանիները իրենք նախատեսված են միայն ուտելու համար։ Արիացիների գաղափարախոսությունը մի փոքր այլ գաղափար է առաջ քաշում, և ես կարծում եմ, որ այդ գաղափարը նույնքան իրավունք ունի ապրելու, ինչքան և հրեաների կողմից առաջ քաշված հինգ տակարանում իրենց գաղափարները։ Այսինքն մենք խոսում ենք նրա մասին, որ գոյություն ունի բարիություն, որը դրսևորվում է նյութական մարմինների հանդեպ, և արիացիները այդ բարիությունը դրսևորում էին նաև բնության և կենդանիների հանդեպ, այսինքն բուսականության հանդեպ և կենդանիների և մարդկանց։ Եվ գոյություն ունի հոգու հանդեպ բարիություն, և կրոնականությունը ինքը հենց այդպես էլ բաժանված է։ Առաջի փուլում կրոնականությունը ինքը մարդուն սովորեցնում է բարի լինել նյութական մարմինների հանդեպ, բայց վերջնական նպատակը հոգևոր կյանքի դա հոգու ազատագրումն է նյութական գերությունից։ Եվ արիացիները իրենք պնդում են, որ միայն բարոյականության սկզբունքներին հետևելը չի կարող մեզ վերադարձնել հոգևոր աշխարհ։ Այնտեղ վերադառնալու համար մենք պետք է լիարժեք վերականգնենք մեր հոգևոր գիտակցությունը։ Որպեսզի մենք վերականգնենք այդ հոգևոր գիտակցությունը, մենք պետք է գիտելիք ունենանք այդ հոգևոր գիտակցության մասին, և հենց այդ գիտելիքն է, որ հիմա արտաբերում է Տեր Շիկրիշնան։ Այս պահին Արջունան ինքը պետք է ընտրեր, ղեկավարվում է արդյոք ինքը բարիությամբ նյութական մարմինների հանդեպ, թե կմասնակցի պատերազմին, որտեղ պետք է պաշտպանվեն հոգու շահերը։ Եվ Գերագույն Աստուածնավորությունը մինչև այս պահը առաջ քաշեց մի քանի կարևոր գաղափար նյութական կենդանեյակի նյութական գոյության վերաբերյալ։ Գաղափար համար առաջին դա նա էր, որ հոգին ինքը հավերժ է և ունի իր հավերժ կացարանը,
որ հոգին ինքը հավերժ անհատականություն է եւ նյութական ոչ մի կոմպոնենտ գործոն չի կարող վնասել կամ ոչնչացնել հոգուն։ Սա առաջինն էր։ Երկրորդը դա նա էր, որ հոգևոր ճանապարհը ինքը իրականում նախատեսված է այդ հավերժ հոգուն վերադարձնել հավերժ հոգևոր աշխարհ, աշխարհի համար, աշխարհ դրա համար է նախատեսված։ Եվ դրա համար կրոնականությունը մեկ-մեկ կարող է նյութական աշխարհում կանգնել այդ անհրաժեշտության առաջ, որ նյութական մարմիններին պետք է վնաս հասցվի։ Այսինքն, ինչ որ մարդիկ հանուն այդ գաղափարի, հանուն այդ նպատակի կարող են մահանալ մասնակցելով պատերազմական իրադրությունների։ Մենք ձեզ հետ քննարկեցինք, որ հոգևոր մարդիկ իրանք երբեք հիմք չեն լինում պատերազմական գործողությունների։ Հա, պատերազմական գործողությունները միշտ հրահրում են էգոիստները, հատկապես ագրեսիվ էգոիստները, որոնց հիմքն է նախանձը, ագահությունը եւ դաժանությունը։ Նախանձը եւ ագահությունը դա որակներ են, որոնք ստիպում են մի կենդանի էակին ներխուժել մյուս կենդանի էակի կյանք եւ կամ ավիրել նրա բոլոր ձեռքբերումները կամ կողոպտել նրան։ Կարծում եմ, որ մեր պատմությունը ինքը մեզ շատ մեծ փորձ է տվել այդ ուրեմն երևույթի մեջ։ Հիմա, սիրելիներս, այսինքն գաղափարը կայանում է նրանում, որ հոգևոր մարդիկ առաջին հերթին մենք պետք է այդպես ճանաչենք, գործ ունենք, արդյոք մենք մարդիկ ենք հոգևոր մարդկանց հետ, անկախ նրանց կրոնական պատկանելիությունից, որովհետև կրոնական պատկանելիությունը ինքը կարող է գրել բացարձակ ձևական բնույթ, և կրոնական պատկանելիությամբ մարդիկ կարող են արդարացնել իրենց անմարդկային դաժան արարքները, որը իրական կրոնի հետ ոչ մի կապ չունի։ Եվ դրա համար է, որ մենք բավականին երկար ձեզ հետ քննարկեցինք այս իրավիճակը, որովհետև այդ խոսակցությունը ինքը շատ լուրջ է։ Եվ եթե մենք սխալ հասկացանք, թե Բագավադ-գիտան ընդհանրապես ինչ պայմաններում սկսեց, ինչ նպատակներ էր հետապնդում այդ պատերազմը, այդ ինչպես կատարվեց հիմա Գերագույն Աստծո անձնավորությունը, ինքը խոսում է նյութական աշխարհում բռնության կիրառման տեղի մասին։ Սա է խոսակցությունը։ Այսինքն, գաղափարը կայանում է նրանում, որ նյութական աշխարհում առանց բռնության չի ստացվում։ Ինչու? Որովհետև այստեղ ապրում են ագրեսիվ, էգոիստ, նախանձ և ագահ անձնավորություններ։ Հա, եւ սա արդեն նշանակում է, որ առանց պատերազմների եւ առանց բռնության այս աշխարհը չի կարող գոյություն ունենալ։ Ուրեմն, հոգևոր մարդը նույնպես պետք է ունենա քաչ պատկերացում, թե ինչ իրավիճակներում ինքը կարող է կիրառել բռնություն։ Այս արդեն ասեցի, որ ամենագլխավոր գաղափարը, որը հնչեց, կայանում էր նրանում, որ մարդը ինքը կարող է, եթե ինքը հոգևոր մարդ է, ինքը կարող է, ուրեմն, գործադրել բռնություն միայն պաշտպանողական նպատակներով։ Այսինքն, այո, ինքը պետք է պատրաստ լինի։ Կրոնական հասարակությունը չպետք է բաղկացած լինի միայն հոգևորականներից։ Կրոնական հասարակությունը նույնպես պետք է ունենա 4 խավեր. հոգևորականներ, իշխանավորներ, զինվորներ, ուրեմն առևտրական, արդյունաբերող առևտրականներ և բանվոր գյուղացիական դասակարգ։ Այս 4 դասակարգերը, անկախ նրանից պետությունը, այսինքն մարդկային հասարակությունը, ինքը աստվածամերժ է, թե աստվածակենտրոն, այս 4 խավերը պետք է գոյություն ունենան։ Այսինքն, հոգևոր դաշտը նույնպես պիտի լինի զինված, բայց ոչ թե նրա համար, որ հարձակվի, այլ նրա համար, որ կարողանա պաշտպանվել։ Հիմա, ամենատեսս արիացիների գաղափարն էր, եւ իրենք, այո, ասենք այդ տեսանկյունից այնպես էին պաշտպանված, որ երբ որ պետք է դարաշրջան փոխվեր,
Եվ անհրաժեշտ էր, որպեսզի արիական քաղաքակրթությունը վերանա, Գիրագույն Աստծո անձնավորությունը ինքը ոչ մի հնար չգտավ, որպեսզի օգտագործի արտաքին ինչ-որ մի գործոն, հա, որ ոչնչացնի արիական քաղաքակրթությունը, որպեսզի արդեն սկսվի աստվածամերժության դարաշրջանը։ Օրինակ, ասենք, կար ռոմեական կայսրությունը, և այդ ռոմեական կայսրության ձեռքերով էր նաև որ խաչվեց Հիսուսը։ Այդ կայսրությունն էր, որ վայրագորեն վարվեց Հիսուսի առաջի աշակերտների հետ, և այդ ժամանակ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ընդհանրապես կարիք չուներ գալ, որպեսզի պատժեր այդ գործողությունների համար։ Ինքը դրա համար ուղղակի օգտագործեց մի քիչ ավելի վերև գտնվող վայրակ ցեղերին, որոնք եկան, և այդ քաղաքակրթությունը ուղղակի ոչնչացրեցին։ Նույն վայրագությամբ, ինչ վայրագությամբ, որ տառապալից մահ էին ստացել Հիսուսի աշակերտները, դառնալով առյուծների կերակուր, լինելով ամեղ։ Հա, հիմա, սիրելիներս, բայց ինչ-որ իրավիճակներ կան, որ ասում, այ ասում եմ, արիական քաղաքակրթությունը ոչնչացնելու համար Գերագույն Աստծո անձնավորությունը արտաքինից այդպիսի ուժ չգտավ, այդքան պաշտպանված էր այդ կայսրությունը, հա, և ուրեմն, այո, կրոնական դաշտը նույնպես պետք է լինի պաշտպանված, այսինքն կան մարդիկ, որոնք իրենք կրոնական են և զինվոր, այսինքն ունակություն ունեն սպանելու, և սա բաներ այնպես հանակ խոսակցություն չի, որովհետև ես ձեզ հավատացնում եմ, օրինակ Լև Տոլստոյը, երբ որ ինքը ընդունեց բուսակերությունը, ինքը այսպիսի մի էպիզոդ է նկարագրվում, չէ, որ իր կինը շատ ընդդիմացել էր այդ երևույթին, և մի անգամ ինքը պետք է հրավիրեր բացաշխարիկ իր ընկերուհուն պետք է հրավիրեր իրենց տուն, և կշտամբեց ամուսնուն, որ եթե դու հանկարծ բան չարեցիր, որպեսի սեղանին բան մսից պատրաստված ուտեստներ լինեն, ես քեզանից խիստ կնեղանամ։ Եվ երբ որ ծառան ինքը դուրս եկավ և ասեց ուժն պոդն, հա, այսինքն գերակուրը ինքը մատուցված է, նրանք մտան սենյակ, և այդ գրաֆինյան ինքը հանկարծ տեսավ, որ իր ափսեի մեջ դրված է մի հատ մեծ դանակ, և աթոռի ոտքին կապված է մի հատ հավ։ Սարսափահար եղած, ինքը նայեց Տոլստոյին, Տոլստոյը ասեց, եթե դուք պատրաստ եք այս հավին մորթեք, ես հենց հիմա, մականեմ, դամրասպարի ժենիը կհրամայեմ, որպիսի այդ ձեր ձերքով սպանված հավին պատրաստեն, և դուք իրեն կունտեք։ Հա, և պարզել, որ իրադրություն ինքը ավարտվեց կոնֆլիկտով, հա, բայց հիմա մենք դա չենք քննարկում, մենք քննարկում ենք այ դա, որ իրականում, ասենք, նույնիսկ սովորական մարդկանց մեջ ամեն մեկը չի, որ կարող է կենդանի մորթել, իսկ զինվորը պետք է կարողանա մարդ սպանել, իսկ հոգևորականը ինքը պետք է սովորի բարիություն, հա, օրինակ արիացիները իրենք ունեին հինգ որակ, որին եթե անձնավորությունը ինքը չէր տիրապետում, ինքը չէր կարող արիական քաղաքակրթության մեջ լինել լիարժեք քաղաքացի, և իր դաշտը խիստ սահմանափակում էին։ Որոնք էին այդ հինգ որակները? Խոնարհություն, համեստություն, ազատություն բռնության հակումից, համբերություն և պարզություն։ Այսինքն, ուրեմն ամեն մի արիացի ինքը ուներ այս հինգ որակները, մենք հետագայում այս որակները հենց Բագավատ Գիտայի տեքստերից են, այնպես որ հենց Աստված եթե կամենա, մենք ավարտի հասցնենք մեր խոսակցությունը, ապա 13-րդ գլխում մենք կնայենք այդ տեքստը, ինքը շատ հարուստ տեքստ է իրականում, այնտեղ մենք մի քննարկումով չենք կարողանա այս խոսակցությունը ավարտել, բայց գլխավոր գաղափարը ինքը կանում է նրանում, որ արիացիների, ես ասում եմ հիմքային, բազովի
հիմքային բաները, որակները այս հինգն էին։ Եվ այդտեղ մտնում էր բռնությունից ազատ։ Հա՞, ուրեմն։ Եվ մարդիկ իրենք շատ հաճախ այդպես են հասկանում, որ հոգևորականը, հոգևոր մարդը, եթե նույնիսկ իր վրա հարձակում է կատարվում, ինքը իրավունք չունի պաշտպանվելու և պետք է թույլ տա, որպեսզի իրեն հավի նման մորթեն։ Արիացիները այստեղ դա չեն ասում։ Իրենք ասում են, որ դու պետք է լինես բռնությունից ազատ։ Եվ դա չի նշանակում, որ երբ որ քո հանդեպ բռնություն են կատարում, դու իրավունք չունես պաշտպանվելու։ Սա շատ կարևոր գաղափար է, որի շուրջ, ասենք, կարելի է շատ լուրջ խոսակցություններ ունենալ, օրինակ, իհովականների հետ, որոնք իրենք այդ գաղափարն են առաջ քաշում, որ իրենց երեխաները չպետք է մասնակցեն, որովհետև իրենք այդ շարժման մասնակիցներն են, և ես միշտ ասում եմ, որովհետև սկզբունք ընդունելուց մենք անմիջապես պետք է մի բան մտածենք, այ ենթադրենք հիմա այս սկզբունքը, որ առաջ քաշվեց, իրան ընդունում են բոլորը, ինչ իրականության մեջ ենք մենք հայտնվում այդ դեպքում։ Այնուամենայնիվ ենթադրենք հիմա Հայաստանի բոլոր տղամարդիկ առավոտը զատնեցին և դարձան իհովականներ։ Ինչ կստանանք մենք 5 րոպե հետո։ Մենք կստանանք 2 միլիոն տեղում մորթված ազգաբնակչություն։ Եվ դա արդեն ինքնըստինքյան նշանակում է, որ այդ գաղափարը ինքը սխալ է։ Հիմա արիացիները իրենք, այսինքն, համադրվում է, այո, դու պետք է բռնության հանդեպ հակոմ չունենաս, բայց դու պետք է կարողանաս բռնության դեմը առնել։ Հա, եվ այդ իմաստով, ուրեմն, այդ հիմքային որակներին ավելանում են եվս, ուրեմն, խավերին պատկանվող որակները, որը մենք ձեզ հետ հետագայում կդիտարկենք, այս պահին ես չեմ ուզում դա մանրամասնել, ուղղակի սկզբունքն եմ բացատրում։ Եվ Տեր Քրիշնան ինքը Արջունային առաջ քաշեց հիմա այդ գաղափարը, որ նյութական աշխարհում ամեն մի մարդ, կոնկրետ հիմա մենք մարդու մարմիններում այստեղ նստած խոսում ենք քո հետ, ամեն մի մարդ ինքը ծնվում է որպես ինչ-որ մի խավի ներկայացուցիչ։ Այդ ծնունդը իրականում չի լինում պատահական։ Եվ ամեն մի ազնվորություն իր ծնունդին համապատասխան ունի նախասահմանում։ Այդ օրենքները մի թեթև խախտվում են աստվածամերժության դարաշրջանում, մենք այդ խնդիրները հետագայում քննարկենք։ Այս պահին իրենք քննարկում են նյութական աշխարհում գործող ընդհանուր օրենքը, որ ամեն մի հոգի ինքը պատահական չի ծնունդ ստանում ինչ-որ մի տեղ։ Եվ այն, թե ինքը որտեղ է ծնվել, ինքը պետք է այդ իր ծնված դիրքին համապատասխան պարտականություններ ստանձնի իր վրա։ Արջունան ասեց, ես չեմ ուզում կրվեմ, որովհետև ստիպված եմ լինելու սպանել ինձ համար շատ թանկ անձնավորություններին։ Ես ավելի լավ է գնամ անտառ և ուղակի քննարկեմ փիլիսոփայությունը, որպեսզի հրաժարում ձեռք բերեմ այս աշխարից, անտարբեր դառնամ այս աշխարի հանդեպ։ Այս պահին ես անտարբեր չեմ և չեմ կարող ձեռք բարձրացնել իմ բարեկամների վրա։ Քրիշնան իրեն հակադարձեց, ինքը ասեց, դու չես ստեղծել այս պատերազմը։ Եվ դա հենց քո մտերիմները, այսպես կոչված, որոնց դու կոչում ես մտերիմներ, իրենք եկել են այստեղ պատրաստ սպանելու քեզ և քո ուրիշ մտերիմներին, որոնք եկել են քո համար իրենց կյանքը զոհելու։ Հա, և քննարկվեց պարտականությունների թեման։ Մենք բավականի երկար դրա մասին խոսեցինք։ Եվ այսօր ուրեմն անցնենք արդեն հաջորդ տեքստին, որպեսզի տեսնենք անցյալ տեքստով, Տեր Քրիշնան ինքը ասեց, ես քեզ բացատրեցի, ասենք, այդ պարտականությունների բաների ճանապարհը, հա, իսկ հիմա ես ուզում եմ քեզ ուրեմն բացատրել
Միրապես հայերեն տեքստ արտաբերեմ, հա, որտեպի մեջը տեքստերը ռուսերեն են դրված։ Մինչ այժմ ես քեզ նկարագրեցի անալիտիկ գիտելիքը, իսկ այժմ կխոսեմ դրա մասին անշահախնդիր գործունեության տեսանկյունից, այսինքն հրաժարման տեսանկյունից, հա։ Այդ գիտելիքին համապատասխան գործելով, բանականությունն օգտագործելով դու կազատվես սեփական գործունեության հետևանքների ստրկությունից, այսինքն նյութական ստրկությունից։ Հիմա տեսեք, ինչի համար է ասում Տեր-Շիկրիշնան այս տեքստը, ինչի մասին է։ Ես հենց նոր ակնարկեցի, որ Արջունան ինքը Տեր-Շիկրիշնային ասեց, ես ավելի լավ է հեռանամ անտառ։ Իսկ արիական քաղաքակրթության մեջ հրաժարվածները գնում էին բնություն, այսինքն նրանք, ովքեր արդեն ձգտում էին ազատագրման նյութական աշխարհից, իրենք գնում էին բնության գիրք, կախված նրանից, թե որ քաղաքից են դուրս եկել, հա, եթե քաղաքին մոտիկ էր անտառ, ուրեմն իրենք գնում էին անտառները։ Թագավորները իրենք հոգ էին տանում նրա մասին, որպեսզի քաղաքները իրենք շրջապատված լինեն պտղատու ծառերի անտառներով, որպեսզի հրաժարվածները կարողանան սնվել այդ պտուղներով։ Եթե նրանք այլ վայրերում էին ապրում, իրենք բարձրանում էին սարերը կամ գնում էին գետի ափերին, հա, այսինքն մեկուսի վայրեր էին գնում եւ այնտեղ փիլիսոփայում էին աշխարհի բարքերի, աշխարհի եղած ճեղածի մասին, այնքան մինչև կկտրեին իրենց ստում բոլոր տեսակի կապվածությունները նյութական աշխարհի հանդեպ։ Եվ այդ ընթացքում իրենք մարդկային հասարակության մեջ չէին գործում։ Հրաժարվածները, երբ որ անձնավորությունը ինքը ընդունում էր հրաժարում, դա կոչվում էր, ну, այսպես կոչված քաղաքացիական մահ։ Այսինքն սանյասի, իրանք ընդունում էին մի կարգավիճակ, որտեղ այլևս այդ երկիրը, այդ քաղաքը, որտեղ իրանք ապրել են, հա, ուզում էր վարվել, ուզում էր, չգիտեմ, սիրեին, ուզում էին ատեին, ինչ ուզում էին անեին, իրենք մնում էին իրենց հրաժարվածների դիրքում։ Այսինքն նյութական աշխարհի կյանքի հոսքը իրենց այլևս չէր հետաքրքրում։ Եվ սա սկզբունք էր, սկսած էպիսի սկզբունք չէր, էլի, որ քանի խաղաղ է, ես անտարբեր եմ, հետո հենց որ հանկարծ ինչ-որ մի իրադարձություն եղավ, ես դարձա տարբեր։ Ոչ, ինքը բոլոր պարագաներում իրենք այդ հրաժարվածները մնում էին նյութական կյանքի հոսքի հանդեպ անտարբեր։ Ինչու, որտեղ իրանք նյութական աշխարհի մասին հասկանում էին ամենակարևոր բանը, որ նյութական աշխարհում տառապանքը ինքը գալիս է որպես դաս։ Եվ դա նշանակում է, որ վայելքների մեջ, ուրեմն, սուզված կենդանիակները, երբ որ ստանում են տառապանք, իրենք կարողանում են ավելացնել իրենց իմաստությունը, այսինքն ճիշտ գնահատել նյութական աշխարհը եւ գալ հրաժարման գաղափարի։ Եվ Արջունան ինքը դա ասեց, ինքը, որովհետև դրանից առաջ, այս պատերազմից առաջ, իրենք 13 տարի եղել են աքսորված։ Իրենք եղել են աքսորված, եւ Արջունան այդ կյանքին քաչ ծանոթ է, որ իրենք ապրել են անտառում, այնտեղ, ասենք, հոգևորականների շրջապատում են եղել, ամեն երեկո նստել են, քննարկել են բացարձակի մասին փիլիսոփայությունը, եւ ինքը ինչ ասեց, ինքը ասեց, ես երջանիկ էի այն ժամանակ, երբ որ ես այնտեղ էի։ Ես շատ լավ եմ ինձ զգում այդ ամբողջ այդ ուրեմն բաների մեջ, չէ՞։ Եվ հիմա Տեր-Շիկրիշնան ինքը պատասխան է տալիս Արջունայի այդ գաղափարին։ Ինքը ասում է, գոյություն ունի հրաժարման մի այլ ձև։ Դու ասացիր, որ դու ուզում ես գնաս անտառ, որովհետև չես ուզում հայտնվես դժողքում այն պատճառով, որ ձեռք ես բարձրացնելու քո մեղսակից բարեկամների վրա, չէ՞։ Ահա, ուրեմն կա մի ուրիշ ձև, դա հրաժարված տրամադրությունների մեջ գործողություններ կատարելն է։ Այսինքն, եթե դու կապվածություններով ես ուղղորդվում, երբ որ գործում ես, դու անպայման անում ես այնպիսի քայլեր, որոնց համար պիտի պատասխան տաս։ Բայց եթե դու հրաժարված տրամադրություններով ես անում գործողությունը,
Այսինքն չունես կապվածություն, ոչ կապվածությամբ, ոչ ատելությամբ, ոչ լավն ես ուզում, ոչ վատը, այլ դու հրաժարվածի տրամադրության մեջ ես, ապա դու նույնպես չես ստանում ոչ մի բան, ոչ մի արդյունք, այսինքն ոչ դժոխք, ոչ դրախտ, այստեղ այդ դրախտն էլ է կարևոր, որ դրախտ էլ չես ստանում, մենք քննարկենք դեռ ինչն ես ստանում, եւ հիմա տեսիք Քրիստոսն ինքը ասում է այն ինչից, որ դու վախենում ես, դա կարելի է անել ոչ թե անտառ գնալով, այլ կարելի է անել գործելով, բայց հրաժարման մեջ, օգտագործելով բանականությունը։ Եվ մենք անցյալ անգամ ձեզ հետ քննարկեցինք, որ այո, քրոնականության մեջ, ընդհանրապես հոգևոր կյանքի մեջ, առողջ բանականությունը դա շատ կարևոր գործոն է։ Եվ հոգևոր մարդիկ իրենք ամենափոքր տարիքից պետք է սովորեն փիլիսոփայել, որովհետև հոգևոր կյանքը ինքը հենված է փիլիսոփայելու ունակության վրա։ Եթե ոչ, ապա ինքը դառնում է հենված սենտիմենտալ հավատի վրա։ Եվ այդ ժամանակ քրոնականության մեջ մենք դառնում ենք ուղակի հոգևոր ֆանատիկներ, որոնց ճիշտ ասած չարամիտ մարդիկ կարող են մտնել հոգևոր դաշտ և օգտագործել իրենց նյութական պլանները իրագործելու գործում և այդ ֆանատիկների ձեռքերով գործել շատ մեծ դաժանություններ, ինչպես և հազարամյակներ շարունակ այն պահից, երբ 5000 տարի առաջ սկսվեց աստվածամերժության դարաշրջանը, հենց այդպես էլ արվել է։ Եվ անցնենք այսօրվա տեքստին, ուրեմն Բագավադ Գիտա երկրորդ գլուխ, գլուխը կոչվում է փիլիսոփայության ընդհանրացում, տեքստ 40. Այս ճանապարհին գործադրված ճիքերը զուր կամ անիմաստ չեն լինում։ Այդ նախասահմանված գործունեության նույնիսկ չնչին իրականացումը մարդուն պաշտպանում է այս աշխարհի մեծագույն վտանգներից։ Ուրեմն, ինչպես և բոլոր տեքստերը Բագավադ Գիտայի, մենք տեսնում ենք, որ սա էլ բավականին բարդ տեքստ է, հա՞, գնանք հետևից առաջ, հա, ուրեմն գլխա հնչեցին գաղափարներ, որ նյութական աշխարհը իր մեջ պարունակում է մեծագույն վտանգ, կա նախասահմանված գործունեություն, նախասահմանված գործունեությունը կատարելուց կենդանի էակը պաշտպանված է ուրեմն նյութական աշխարհի վտանգներից, հա, այդ ճանապարհը, այսինքն այդ նախասահմանված գործունեությունը կատարելու համար ճիքեր են պահանջվում, և այդ ճիքերը երբեք հենց այնպես չեն, անիմաստ չեն լինում, այսինքն երբեք չի լինում այդպես, որպեսզի կենդանիակը ինքը պտուղ, այսինքն արդյունք չստանա, թեկուզ և արդյունքին կապված չի։ Տեսեք, դաժե ես հիմա պրոստը թվարկեցի թեմաները, և մենք հույսով են, որ ամիջապես ընկալեցինք, որ այո, այստեղ բանականությունը պետք է միշտ աշխատի։ Ընդհանրապես իրական քրոնականությունը ինքը երբեք չի գալիս ոչ մի կենդանի էակին կյանք բռնության հիմքի վրա, հա, բռնության հիմքի վրա չի եկել Հիսուսը, բռնության հիմքի վրա չի եկել Բուդդան, բռնության հիմքի վրա ընդհանրապես ոչ մի իրական հոգևոր անձնավորություն կամ Գերագույն Աստծո անձնավորության մարմնավորում երբեք ոչ մի հոգևոր կյանք չի առաջադրվել բռնությամբ։ Դա հետո անձնավորությունները, որոնք իրենք եկել են այն եզրակացության, որ այս սա մի գործոն է, այս գաղափարախոսությունը մի գործոն է, որից կարելի է ինչ-որ նյութական շահեր ունենալ, բռնի ուժով պարտադրել են ուրեմն ազգերին և պետություններին այդ տեսությունը կամ այդ տեսությունները, հա, իրական քրոնականությունը ինքը երբեք այդպես չի գալիս, ինքը գալիս է և դիմում է մարդու բանականությանը, որովհետև միայն բանականության հիմքի վրա կենդանիակը կարող է անել ճիշտ ընտրություն, նա էմոցիաների հիմքի վրա էլ կարող է ընտրություն կատարել, բայց էմոցիաների հիմքի վրա, այսինքն զգայարանների, հա,
օրինակ հիմա, այ օրինակ ենթադրենք հիմա կարող եք նայել օրինակ ինձ ասել, վայ, ես ինչ հետաքրքիր կին է, եւ անկախ դրանից թե այդ կինը ինքը ինչ է խոսում, միանգամից ընդունեք, որովհետեւ ձեր դուր է գալիս իր արտաքինը կամ ուղակի հակառակը, դուք կարող եք բացել նայել, ասեք, ես ինչ անդուր կին է ընդհանրապես, չէ, եւ այդ պարագայում էլ անկախ նրանից թե այդ կինը ինքը ինչ է խոսում, դուք այդ իր խոսածածը չեք ընդունի, սա զգայարանների ընկալման հիմքի վրա գործելու, ուրեմն գործելաձևն է։ Եվ որ միանում է բանականությունը, բանականության համար միևնույնն է, ով է խոսում, կին է խոսում, տղամարդ է խոսում, գեղեցիկ է խոսում, տգեղ է խոսում, ինչ է անում, բանական ազնվորությունները կենտրոնացած են նրա վրա, ինչ է ասում, հա, կամ ինչ է անում, որտեղ իրենք շահագրգռված են հասկացողություն զարգացնելու։ Նրանք, ովքեր զգայարանների հիմքի վրա են որոշումներ կայացնում կամ ընտրություններ, իրենք դուրս գալիս է, դուրս չի գալի։ Նրանք, ովքեր բանականության հիմքի վրա են գործում, դրանք հենված են ճիշտ է, ճիշտ չի։ Եվ հիմա, ուրեմն, եկեք այս տեքստը տեսնենք, թե ինչ գաղափարներ առաջ քաշեց։ Ուրեմն, նյութական աշխարհը, ինչպես ես արդեն ասեցի, նյութական աշխարհ են գալիս այն կենդանիակները, որոնք իրենք ուզում են լինել անկախ գերագույն Աստծո անձնավորությունից։ Նյութական աշխարհում թափառելուց այդ կենդանիակները իրենք տարբեր տեսակի մարմիններ են ստանում, և այդ մարմինների մեջ տարբեր տեսակի փորձ են ունենում։ Մենք ձեզ հետ արդեն քննարկել ենք վերածննդի գաղափարը, և նրանք, ովքեր որ մեզ հետ են եղել, ես ահիմա նորից, ահիմա դուք կհամոզվի, թե նոր եք լսում ու այդպես էլ չանջատեցիք ու շարունակեցիք լսելը, ահիմա դուք, ես որ ես ասեմ, վերածննդի գաղափարի հիմքի վրա, դուք իսկ ասեք, իսկ ով ասեց, որ վերածննդի գաղափար կա, և սկսեք կոմենտներում հարցադրումներ անել։ Բայց վերածննդի գաղափարը հաստատող փաստարկները մենք արդեն ձեզ հետ դիտարկել ենք սկզբում, այդ դրա համար եմ ասում, այստեղ այդպես չի ստացվում, որտև գաղափարներ են հնչում, որոնք իրենք անպայման, ուրեմն, արգումենտներ են ուզում, իսկ այդ արգումենտները ես արդեն ներկայացրել եմ, դրա համար հիմա կարող եմ հանգիստ ասել, վերածննդի գաղափարի հիմքի վրա մենք կարողանում ենք հասկանալ, որի որ կենդանիակը ինքը նյութական աշխարհում թափառելուց տարբեր մարմիններ է ստանում, այնտեղ մի հատ շատ կարևոր գործոն կա, որն է այդ գործոնը, ամեն մի հաջորդ մարմին անցնելուց ինքը նախորդ մարմնի փորձը իր հետ վերցնում է, թե ոչ, ինչ է ինքը հիշում, իսկ ինչը ոչ, չէ, որովհետև այս տեքստում Տեսչի Քրիշնան ինքը մի շատ կարևոր գաղափար առաջ քաշեց, ինքը ասեց, նրանք, ովքեր միշտ կատարում են իրենց նախասահմանումը, իրանք կորուստ չեն ունենում, այսինքն, եթե մենք անձնավորություններ ենք, որոնք կյանքեր շարունակ եղել ենք կրոնական դաշտում, կամ եթե նույնիսկ մի կյանք ենք եղել, դա ընդհանրապես կապ չունի, այստեղ Տեսչի Քրիշնան ինքը խոսում է նրա մասին, որ եթե մենք մեր պարտականությունների մեջ հաստատված անձնավորություններ ենք, իսկ պարտականություններից կներեք բարձրագույնը, դա գերագույն Աստծո հանդեպ պարտականություններն են, իսկ որն է գերագույն Աստծո ազնվորության հանդեպ ամենամեծ պարտականությունը, գերագույն Աստծո ազնվորության հանդեպ ամենամեծ պարտականությունը դա նրա բոլոր մասնիկներին սիրելն է, դա է նա մեզանից սպասում, իսկ նյութական աշխարհ գալիս են այն կենդանիակները, որոնք իրենք պատրաստ են գերագույն Աստծո ազնվորության ուրիշ մասնիկներին, լինելով գերագույն Աստծո ազնվորության մասնիկը, գերագույն Աստծո ազնվորության ուրիշ մասնիկներին տառապանք պատճառեն։ Հասկանում եք, սիրելիներս,
չէ՞։ Ուրեմն այդ դա էլ այդ պարտականությունն է։ Եվ հիմա այստեղ Գերագույն Հաստատվածությունն ասեց, որ նրանք, ովքեր հաստատված են իրենց նախասահմանումների մեջ, նրանք կորուստ չեն ունենում։ Կորուստ չեն ունենում որտեղ։ Ինչի մեջ է դա արտահայտվում։ Այսինքն դա հիմա այս վերածննդի գաղափարի տեսանկյունից ինքը նշանակում է, որ հոգևոր փորձը, իսկ հոգևոր կյանքը ինքը հենց նախասահմանումը կա, ամեն կյանքում քո նախասահմանումը կատարելն է, չէ՞։ Ուրեմն հոգևոր փորձը ինքը չի կորչում, հասկանում եք, ինքը չի կորչում։ Եվ եթե մենք լուրջ փորձ ունենք հոգևոր կյանքում, ապա այս կյանքում նորից հանդիպում ենք այն հոգևոր ուղին, որը մենք կիրառել ենք անցյալ կյանքում, եւ հիմա այսպես։ Այ հիմա եթե դուք մի հատ այդ տեսանկյունից նայեք, դուք կսկսեք դա նկատել, որ այդպիսի գաղափար կա։ Կարող եք գնալ մտնել քրիստոնյաների մեջ, կարող եք գնալ, ասենք, քրիստոնյաների մեջ ցանկացած ճյուղավորման մեջ, կարող եք գնալ կրիշնայիտների մոտ, կարող եք գնալ յոգայի կենտրոններ, որտեղ ուզում եք, կարող եք գնալ կունգֆու, մուքֆու այդ չինական բաների մեջ, չէ՞, որտեղ ուզում եք մտեք, դուք կտեսնեք, որ այնտեղ անպայման կան մարդիկ, որոնք իրանք շատ հեշտությամբ են ամեն ինչը վերցնում, այնքան հեշտությամբ, որ սովորաբար մենք մարդուն ասում ենք, լսի, դու չինացի չես, չէ՞, այդպիսի հեշտությամբ է ինքը վերցնում, ասենք, այդ չինացիների այդ մարտական արվեստը, չէ՞, կամ ասենք, եթե մենք խոսում ենք օրինակ իմ այն ճանապարհը, որը ես եմ ներկայացնում բաքսի յոգայի մասին, այնտեղ էլ մասնավորություն կա, որ ինքը գալիս է եւ ասենք այդ սանսկրիտ բառերը, բաները, իրենք իրան ընդհանրապես ոչ մի անհանգստություն չեն պատճառում, 4 օր հետո ինքը սանսկրիտ բոլոր բառերը հանգիստ արտաբերում է, ոչ մի անուն է իր համար խորչի եւ այլն։ Եվ եթե անձնավորությունը ինքը իր անցյալ կյանքերում չի շփվել այդ երևույթի հետ, ինքը ահավոր ծանրանում է, այդ դժվարանում է, կնեք, ահավոր դժվարանում է ընդունել այդ ճանապարհը, չէ՞։ Ուրեմն ուսուցիչը, լինի դա քրիստոնեության մեջ, լինի դա մուսուլմանության մեջ, լինի դա չինական արվեստներում, լինի դա վեդայական ուսմունքի մեջ, կապ չունի ընդհանրապես ոչ մի տեղ, եթե դա խոսքը գնում է ուսուցչի մասին, ապա ուսուցիչը ինքը հենց առաջի հերթին պետք է ուշադրություն դարձնի այդ գործոնին։ Եթե անձնավորությունը ինքը դժվարությամբ է վերցնում պրակտիկան, դա նշանակում է, որ ինքը հոգի է, որը նոր է սկսում այդ ճանապարհը, հա, եւ արդեն ուսուցչի համար դա նշանակում է, որ այդ անձնավորությունը ինքը շատ մեծ ուշադրություն է ուզում, որպեսզի կարողանա այդ ճանապարհի մեջ կայանա։ Եթե անձնավորությունը ինքը բան է արե, եթե անձնավորությունը ինքը փորձ ունի, ինքը հեշտությամբ է վերցնում, եւ դա նշանակում է, որ ինքն էլ իր հերթին կարող է շատ մեծ օգնական դառնալ ուսուցչի համար, որպիսի օգնել այն նորեկներին, այն որ առաջի կյանքն է, որ զբաղվում են այդ պրակտիկայով, որպիսի իրենք արագ առաջ գնան։ Հասկանում եք, սիրելիներս։ Ուրեմն այս գործոնը ինքը շատ կարևոր է, եւ սա դուք այսօրվանից, որ մենք այս տեքստը կարդացինք, դուք հետո կարող եք համոզվել դրանում, որ հոգևոր պաշարը ինքը ընդհանրապես չի վերանում։ Հոգևոր պաշարը ուզում է դա ազնվորությունը ինքը քրիստոնեություն կբանանի, ուզում է մուսուլմանություն, ինչ կրոն ուզում է ինքը փորձարկի, չէ՞, կամ ներգրաված լինի, ինքը իր հաջորդ կյանքում այդ կրոնի մեջ, եթե չի ավարտե ճանապարհը, որովհետև ցանկացած կրոն ինքը ունի իր սահմանները, չէ՞, եւ միայն վերջնական կրոնն է, որը ինքը սահման չունի, որտեղ վերում մեզ կապում է հավերժության հետ, չէ՞։ Այդ խնդիրները մենք բոլորը ժամանակի ընթացքում կքննարկենք, մի լարվեք։
Ուղղակի ասենք հիմա այս խնդիրն են քննարկում, որովհետեւ դուք հիմա այսօրվանից դուրս գաք եւ սկսեք նայել, ընդհանրապես գիտելիքը ինքը նրա համար է, որպեսզի իրանք կիրառեն։ Եվ եթե դուք հիմա դուրս գաք եւ սկսեք այդ նկատել, ինչ կրոնական շարժման մեջ էլ ուզում է դուք լինեք, չէ՞, դուք այդի միանգամից կնկատեք եւ ընդ որում ոչ միայն ուրիշների մեջ, այլև ձեր։ Հիմա, եթե դուք ձեր անցյալ կյանքերում, օրինակ համար ասենք, ենթադրենք դուք եկել եք եւ շատ մեծ հեշտությամբ ընդունում եք բանը, ասեք, ընդունում եք օրինակ վեդայական ուսմունքը, արիացիների քրոնականությունը, չէ՞, բայց դրա հետ մեկտեղ դուք շատ լավ հասկանում եք, օրինակ, քրիստոնեության կրոնի սահմանները, այստեղ սկսեց, այստեղ վերջացավ։ Դա նշանակում է, որ վեդայական ուսմունքից առաջ դուք եղել եք քրիստոնյա և քրիստոնեության միջով եք եկել հասել արիացիների գաղափարախոսությանը, հա՞։ Եթե դուք այդ նույն վեդայական, պարզ կներեք, էլ օրինակի համար եմ ասում, եթե դուք այդ նույն վեդայական գաղափարախոսության մեջ եք արդեն հիմա հայտնվել, չէ, բայց շատ լավ գիտեք, թե ինչպիսին է ընդհանրապես, ասենք, իսլամը, դուք կարող եք մանրուկները չհիշեք, թե այնտեղ ինչպես են արել, հա, բայց ինքը գաղափարախոսությունը, այսինքն թե ինչ իրականացում է տալիս այդ կրոնը, դուք անպայման, այսինքն մի հայացքով կարող եք մակրոանալիզ, էլի, այսինքն եթե դուք մի բանը անցել եք անցյալ կյանքերում, դուք կարող եք տալ դրա մակրոանալիզը, այսինքն, ասենցի, ոնց ասեմ, օրինակ հիմա այս սեղանը, չէ, որի վրա դրած է իմ համակարգիչը, եթե ես այստեղ դնեմ մի հատ, չգիտեմ, բան, ինչ է, Մորավիայի մրջուն, հա, մրջունի համար այս սեղանը ինքը անսահմանություն է, և ինքը ինչքան էլ ուզում է այս սեղանի վրայով ման գա, ինքը երբեք չի կարող հասկանա, ինչի համար է նախատեսված այս սեղանը վերջնականում, ինչի, որովհետև ինքը միկրոանալիզի մեջ է, ինքը այսպես հետ կարող է քայլել այս ամեն մի միլիմետրի վրա, չէ, ինքը ընդհանուր նկարը չի կարող ըմբռնի, և դրա համար, երբ որ անձնավորությունը ինքը նոր է ինչ-որ մի տեղ մտնում, ինքը դրա սահմանները չի տեսնում, և դրա համար ինչով էլ ուզում է ինքը զբաղվի, այդ զբաղմունքը իրեն թվում է անսահման, հա, բայց եթե անձնավորությունը, օրինակ, ինքը արդեն, ենթադրենք, այն օրինակը շարունակեմ, ասենք մրջուն էր, հետո մարդ ծնվեց, չէ, այն որ ինքը մարդ ծնվեց, հենց որ ինքը մոտեցավ այս նույն սեղանին, ինքը հենց նայեց, ինքը հասկացավ, սա ինչ-որ մի հատ հարթություն է, որը կարելի օգտագործել, տեղավ մակրոանալիզը, այսինքն դու հասկանում ես ինչի համար է, հա, այդպիսի բաներով դու կարող եք հասկանալ, թե դուք, ասենք, ձեր անցյալում մոտավորապես ինչից եք տեղյակ, ինչից տեղյակ չեք, չէ՞, հիմա, իսկ եթե դուք ոչ քրիստոնեությունն եք հասկանում, ոչ մի կրոնի իրականում, սենց ինչ-որ հոգեհարազատ բան ինչ-որ չի տալի, չէ՞, և, ասենք, եկել եք, և օրինակի համար, ասենք, եթե գաք իմ տարածք, բակցիի մեջ, հա, դուք այնտեղ, ասենք, հա, ու այդտեղ էլ ամեն ինչը դժվար է, վախենում եք բարերից, վախենում եք, չեք հասկանում գաղափարները, պարզագույն բաները, որոնք բացատրվում են, չեք կարողանում ընկալեք, բան, դա ուղղակի նշանակում է, որ դուք ոչ մի կրոնի մեջ չեք եղել, հա, ուղղակի աթեիստ եք եղել, եկել եք աթեիստների դարաշրջան ազատություն իրականացնելու համար, ամենայն հավանականությամբ տարապել եք այդտեղ, հա, և սկսել եք մանգալ ձևեր, թե ինչպես ազատվել տարապանքից, հանկարծակի հանդիպել եք, ուրեմն, այս քրոնական տեսությունը, և, ну, այսպես ասեմ, և օգտվել եք այդ տեսությունը կրողների ողորմածությունից, որտև ցանկացած կրոն ընդունելու համար պետք է ստանալ այդ կրոնի ողորմածությունը, ուզում է դա լինի քրիստոնեություն, ուզում է դա լինի իսլամ,
ուզում է դա լինի, չգիտեմ, ինդուիզմ, ուզում է լինի յուդաիզմ, ինչ ուզում է լինի, ինքը ունի իր հիմքը, հա, օրինակ ոչ մեկ չի կարող լինել քրիստոնյա առանց Հիսուսի ողորմածությամբ. Եթե կա Հիսուսի ողորմածությունը, կա ուժ հետևել Հիսուսի տեսությանը, քրիստոնեությունը խաչ կախելով չի։ Հասկանում եք, ինչպես որ մուսուլմանությունը նամազով չի։ Եթե կա հիմնադրի ողորմածությունը, դուք ուժ եք ձեռք բերում հետևել այդ հիմնադրի տեսությանը։ Հիմա, սիրելիներս, ուրեմն այստեղ տեսեք, Քրիստոսն ինքը դա ասեց, որ կենդանիակը ինքը ունի իր նախասահմանումը։ Հիմա տեսեք, կենդանիակը ինքը ունի, ինքը հոգի է, եւ այդ հոգին ունի իր նախասահմանումը, որպես հոգեոր մաքուր է, հոգեոր աշխարհում կենդանիակը ունի իր ամենիկը, մեզանից ամեն մեկը հոգեոր աշխարհում ինչ որ մի հատ դեր ու տեղ ունի։ Հիմա եւ կենդանիակը ունի նախասահմանում, որը վերաբերվում է մարմնին։ Այսինքն, թե հոգին այս պահին ինչ մարմնում է գտնվում։ Չէ՞, օրինակ ասենք, եթե մենք վերցնենք կենդանիների աշխարհը, կենդանիների աշխարհում գիշատիչները նախատեսված են նրա համար, որ այդ սանիտարի, չէ՞, իրանք նախատեսված են նրա համար, որպեսզի ոչնչացնեն, ուրեմն, հիվանդ եւ թույլ կենդանիներին։ Նրանք են, չէ՞, զոհ դառնում։ Այսինքն ամեն մի կենդանական բնությունը այնպես է կառուցված, որ ինքը իրան բուժելու, ինքը իրան առողջ պահելու մեթոդներ ունի։ Ինչպես եւ ինքը իր մեջ հիվանդացնելու եւ ոչնչացնելու մեթոդներ ունի, օրինակ միկրոբները, որոնց ձեռքը այս պահին մարդկությունը կրակն է ընկել, հա, որտեղ արդեն արեստացին շատ երևույթներ կան, էլի, որոնց դեմ օրգանիզմը ինքը չի կարողանում պայքարել։ Հիմա տեսեք, սիրելիներս, չէ՞, այսինքն կա հոգու նախասահմանումը, եւ այդ նախասահմանումը ինքը այդպես կյանքից կյանք գնում է։ Հիմա եկեք դիտարկենք, իսկ ինչ է լինում նյութական մարմնի նախասահմանման հետ։ Այն նյութական մարմնի նախասահմանումը դա շատ բարդ երևույթ է։ Հետագայում 15-րդ գլխում Բագավադ գիտայի Տեսի Քրիշնան կասի, ես եմ տալիս հիշողությունը եւ մոռացությունը։ Եվ հիմա ինքը մի տեքստ ասեց, որտեղ ինքը հաստատում է, որ հոգևոր նախասահմանմանը ինքը հատուկ ուշադրություն է դարձնում։ Որովհետև կենդանիակը ինքը հոգևոր ճանապարհի մեջ է, ինքը այդտեղ ընդհանրապես ոչ մի կորուստ չի ունենում։ Իսկ ինչպես է տեղի ունենում ընդհանրապես, ասենք, այդ հարցը, եթե ազնվորությունը օրինակի համար մարդկային կյանքում, այս կյանքում եղել է ֆիզիկոս, բայց որպես տղամարդ իրեն շատ վատ է պահել եւ մեծ տառապանքներ է պատճառել, օրինակ իր կնոջը, եւ հիմա ինքը արժանացել է, որ ինքը պետք է ծնվի կին եւ ունենա իր նման մի տղամարդ, որպեսի իրականացնի, թե ինչ ցավ է պատճառել իր կնոջը, ինչի համար, որ էլ այդպես չանի։ Իրականում այդ տառապանքները ունեն մի նպատակ, չէ, երկու կներեք, առաջին նպատակը դա նաև, որ մենք պատասխան տանք մեր արածների համար, բայց երկրորդ և ավելի կարևոր նպատակը դա նա է, որ մենք դասեր քաղենք մեր արածներից։ Եվ հիմա հարց է առաջանում, այն որ ինքը ծնվեց կին, և հիմա պիտի որպես կին տառապի, այսինքն ինչ որ մի բանը իր հետ եկավ այս կյանք, իսկ ֆիզիկան ինքը հիշում է, թե ոչ։ Հա, ուրեմն այստեղ ինքը միանշանակ չի, այստեղ է, որ գիրագույն աստուածնավորությունը որոշում է, դու ինչը հիշես, իսկ ինչը ոչ, այսինքն ինչն է, որ քեզ
այս կյանքում կարևոր է, որպեսզի դու քո դասերը քաղես, այսինքն այդ հիշել չհիշելը, չէ՞։ Ինքը ինչպես է արվում, օրինակ եթե մենք աստվածամերժության դարաշրջանի սահմաններում վերցնենք, որտեղ շփումները ազատ են, ապա դա այսպես է կատարվում։ Երբ որ մարդիկ իրար պետք է երջանկություն պարգևեն, չէ՞, իրանք հանդիպում են և ինչ-որ մի անասելի ուժ իրանց ձգում է դեպի իրար։ Հա՞։ Եվ եթե դա հակառակ սեռի ներկայացուցիչներն են, իրենք կարող են իրար վրա սիրահարվել։ Սիրահարվել ենպես, որ այդ հարաբերությունների կոպիտ ասած ամեն մի սանտիմետրը իրանց երջանկություն է պարգևում, և իրանք գոհ շնորհակալ են լինում ճակատագրից, որ այս հանդիպումը տեղի է ունեցել, չէ՞, գրքոտ մարդիկ իրանք դա են համարում իրենց կյանքի ամենամեծ ձեռքբերումներից մեկը, չէ՞։ Հասկանում եք, եւ տեսեք, մենք կարող ենք այդտեղ տեսնել, որ իրանք հենց առաջից, ձեզ ամենասկզբից, այսպես նայեցիններ չեն ճանաչում, միանգամից կպան իրար, այդ որ ուժն էր, որ իրանց կպցրեց, դա գերագույն աստվածաստահորության կամքն է, որտեղ ինքը հիշում է, որ այս անձնավորությունները անցյալ կյանքում իրար հետ այնպիսի հարաբերություններ են ունեցել, որ հիմա արժանի են նրա, որ իրար հետ երջանիկ լինեն։ Հետո մեկ էլ ինչ-որ մի հատ պահ է գալի, իրանք երջանիկ են, մեկ էլ մի հատ պահ է գալի, ինչ-որ մի բան է լինում, և մենք այդ մարդում կորցնում ենք։ Ինչ է դա նշանակում։ Դա ուղղակի նշանակում է, որ այդքան ինչքան որ մենք պիտի հանդիպեինք, որպեսզի այդ անձնավորության հետ երջանիկ լինեինք, այդ ժամանակը մեզ տրված վերջացավ։ Հասկանում եք։ Եվ հակառակը, ազնվորություններ կան, որ իրենք հանդիպում են, չէ՞, եւ հենց իրենք հենց իրենց վերանով էլ ասում են, յախ կասեմ, սրանց հենց տեսա, զզվում եմ, սրանի չեմ ուզում տեսնեմ, չէ՞, բայց այդ հենց իրար ատելով ստիպված են լինում իրար հետ կյանք ապրեն և ամբողջ կյանքում իրար միս ուտեն, չէ՞, այդ ինչ ուժն է, որ իրանց կապում է։ Հանակ մարդիկ կան, չէ, որ իրանք իրանց տանջում են իրար, բայց չեն բաժանվում իրարից, թե կուս վրոցի մեր դարաշրջանը այնպիսին է, որ հանաբերությունները կարելի է ընդհատել։ Են միջնադարը չի էլի, որ լավն է, վատն է, ով ուզում է լինի, հանցագործ է, ինչ է, էս է ու վսյո, չէ, բայց մենք էլի ենք տեսնում, որ այո, մարդիկ կան, որ այդ ազատությունից օգտվում են, իսկ մարդիկ կան, որ ոնց որ չնկատեն, որ ազատություն ունեն այդ տառապանքի մեջից դուրս գալու։ Հասկանում եք, և դա կարող է տևի մի ամբողջ կյանք, և ոչ մեկ այդպես էլ չհասկանա, թե սրանք ինչու են այսպես համիրար ցավացնում, համիրար սենց սոսիծված մնում, չէ՞, այդտեղ այդ բանն է, որ գերագույն Աստծո անձնավորությունը հաշվի առնելով կենդանի էակի լավ ու վատ արարքները, լավ ու վատ պաշարը, չէ՞, կամ ասենք մարդը ինքը ծնվում է և տաղանդավոր է, և նաև տեսնում եք 4 տարեկան երեխան ինքը կարող է այնպես դաշնամուր նվակել, որ չգինեմ, այն ամենահանճարեղ դաշնակահարը, մեծահասակ չի կարող այդ երեխայի արածը կրկնի, չէ՞, և բագավատ գիտեմ, տեսի Քրիստոսն դեր կասի, ես եմ կենդանիների մեջ տաղանդը, այսինքն Աստված է, որ տաղանդ է տալիս։ Հիմա դա այդպես չի, չէ՞, որ ինքը այսպես նստում է, ինչ որ մի հատ կապրիզնի անձնավորություն է, այսպես նստում է, ասում է, դե լավ, եկեք սրան էս տաղանդը տամ, սրան էլ էս մի տաղանդը տամ, սրան էլ բաբշե տաղանդ չտամ, էդի արդեն չէ լավ, չէ՞, Աստված, ինքը ինչ որ մի հատ պատճառ ունի, ինքը պատճառ ունի, որ ինչ-որ մեկին ինչ-որ մի բան է տալիս, ինչ-որ մեկին ինչ-որ մի բանից զրկում է, հա, և այդ ամբողջ պատճառները, երբ որ մենք հիմա այս տեքստը, ինքը ուղղակի հայտարարությունն էր, հաջորդ տեքստից ինքը կսկսի մանրամասնել, դրա համար մենք մանրամասները հիմա դեռ չենք կարող քննարկել, մենք հիմա քննարկում ենք, թե ինչ խնդիր է, ինչ խնդիրի շեշտեց Տեսի Քրիշնան, չէ՞, ուրեմն և հետագայում մենք ձեզ հետ կտեսնենք, որ այհենց դա է, որ ինչ-որ մի հատ գործոն կա, որի շուրջ ինքը որոշում է, որ եթե դու դա արել ես, դու ամեն ինչ ինքդ ինքան ունենալու ես, իսկ եթե չես արել, դժվարությունների ես հանդիպելու։
այս աշխարհում։ Հա, եւ եթե դու այդ ճիշտը անող ես, դու երբեք ինչ էլ ուզում է լինի, դու կորուստ չես ունենալու։ Ինքը հայտարարություն արեց եւ մենք հետագայում պիտի տեսնենք, որ ինքը տեքստերում բացատրեց, թե այս ասելով ինքը ինչ նկատի ուներ։ Այսօր այսքանը, սիրելիներս, եւ մինչեւ հաջորդ հանդիպում։ Ես արդեն ասել եմ, որ ես պատրաստ էի քննարկումներ անել ամեն օր, բայց բողոքներ ստացա այն ազդավորություններից, որոնք իրենք համել առավոտյան դասախոսություններն են լսում, եւ այդ դասախոսությունները ամենօրեն, եւ ես մի քիչ երկար եմ ասում, չեմ կարողանում կարճ ասել, եւ իրանք բողոքում էին, որ ամեն օր համարյա 3 ժամ չեն կարողանում տրամադրել, որ համնա լսեն համսա, դրա համար Բագավադ Գիտան մենք անում ենք օրու մեջ։ Ուրեմն, մինչև հաջորդ հանդիպում, ստեսություն ձեզ։